Ժողովուրդ ջան, մինչ վիդեոյին անցնելը մի մոռացեք դնել լայք եւ բաժանորդագրվել ալիքին։ Իսկ հիմա հաճելի դիտում։ Մի քիչ էլ Roblox խաղանք ու գնանք տեսնենք ինչ ենք անում։ Վերջապես էս լավ նոթբուք առա ու արդեն Roblox էլ եմ քաշել ու մի քիչ էլ խաղանք, արդեն երևի գյուղացիները հավաքվել են, ճիշտ է, իրանց ժամից շուտ են հավաքվել, բայց արդեն գնանք, արդեն գյուղացիները հավաքվել են։ Բարև բոլորին, հայեր ջան, դուք գտնվում եք ՍՎ YouTube-յան ալիքում։ Այսօր մենք խաղում ենք Minecraft, չնայած նոր նոթբուքով Roblox էի խաղում, ժողովուրդ ջան, արդեն ես էլ եմ Roblox քաշել ու խաղում եմ Minecraft-ում, ու ժողովուրդ ջան, հələ կոմենտներում գրեք Minecraft եք շատ սիրում թե Roblox, եթե սիրում եք Minecraft, լայք եք այս վիդեոն, իսկ եթե սիրում եք Roblox, լայք եք ու բաժանորդագրվեք ալիքին։ Դե ժողովուրդ ջան, մենք գնանք տեսնենք ինչ ենք անում, գյուղացիները արդեն հավաքվել են, ինչ որ տարեկան անց է ինչ որ մեկի, գնանք տեսնենք ինչ է եղել։ Դե մենք գնանք։ Սավա, գյուղապետը քեզ ա սպասում, արագացու։ Լավ, բա դու չես գալի։ Չէ, ես գործ ունեմ։ Քաղաք եմ գնում։ Ա լավ, դե, դու գիտես։ Բայց ժողովուրդ ջան, ախ, չգիտեմ ինչ ա եղել։ Հələ գնանք տեսնենք, հենա գյուղացիները վեձման են, ինչ գոլեմ ա։ Դե ով ա, կրիպերը, հենա գյուղապետն է ինչ որ բեմի վրա կանգնել ու բարև ժողովուրդ ջան, վեձմա կրիպեր են, ինչ գոլեմ ա։ Էդի մեր գյուղի գոլեմներից ա, էդի հեռվում հսկում ա մեր գյուղը, դու նրան չես տեսել։ Բայց ինքը հսկում ա գյուղը, էդ զոմբիներ, կրիպեր։ Լավ, պարզ ա ամեն ինչ, այսինքն կրիպերներից, բաց դե կրիպեր կա։ Չէ, էդ կրիպերից չէ, էդ կրիպերը լավ կրիպեր ա, հի հի հի։ Դա բա դու ուր ես գնացել։ Չես երևում էս գյուղերը, վեձմա։ Ես հեռվում եմ տունս սարքել։ Չգիտեմ, հետո էլ եք տեղափոխվեմ։ Անդե գործեր ունեմ։ Լավ, դու գիտես, էն անդե Պեդրոն, Պաժառնիկը, դե չգիտեմ էս ով ա, հա, в общем, սա գյուղացիները հավաքվել են ու գյուղապետ, բարև։ Բարև, Սավա։ Ու էս ինչ առիթ ա, էս ինչ ենք հավաքվել։ Ուրեմն, Սավա, մի հատ գյուղացի ա կորել։ Բանը, հավաքվել ենք, ես մի հատ խոսք ունեմ ասելու։ Մի տարի ա իրան չեն գտնում, անհայտ կորած ա համարվում։ Պարզ ա։ Դե գնա անդե կանգնի։ Լավ։ Դե տեսնենք ինչ ես ասում։ Դե ասա։ Ուրեմն, ժողովուրդ ջան, ոնց հասկացանք, մեր գյուղից մի տարի ա անհետացել ա մեր գյուղի շինարար գյուղացին, ինքը շատ լավ մարդ էր, բոլորը դե երևի իրան սիրում եք ու հարգում, ու գիշերը առավոտը զարթնեցինք, տեսանք, որ ինքը չկա, բայց նախորդ օրը իրան տեսել ենք։ Իհարկե, որոշներ, ովքեր նոր են եկել, չեն տեսել, բայց ովքեր էս գյուղի հին բնակիչներից են, օրինակ, Վեձման, էս Գոլեմը, ես, իրանք տեսած կլինեն։ Ու արդեն այսօր լրանում ա իրա մի տարին, որ իրան չեն գտնում։ Էսքանը, ժողովուրդ ջան, դե կգնանք, ծաղիկներ կդնենք։ Հա, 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 լավ, պարզ ա։ Լավ, գյուղապետ, ամեն ինչ պարզ էր։ Փաստորեն գյուղացի ա կորել։ Հա, բա չես տենում, այ անդերի տունը։ Անդե գյուղացի չի ապրում, այդ գյուղացին կորել ա, այդ էի բնակիչը։ Լավ, գյուղապետ, ամեն ինչ պարզ ա։ Ժողովուրդ, որոշեցի, եկեղեցում ենք տնելու ծաղիկները։ Բոլորդ հավաքված լինեք, մի քիչ հետո եկեղեցի է։ Բայց մի հատ սաղդ Դե լռեք։ Գյուղապետ, եկեղեցու վիճակը լավ ա, նորմալ ա։ Հա, Սավա, մի հատ գնա տես եկեղեցին ոնց ա, ոնց չի, որ գնանք ընտե կա, տենանք էլի, տեր, տեր, մեր տեր պիտի բերենք։ Լավ, պարզ ա, գյուղապետ։ Ժողովուրդ ջան, փաստորեն եկեղեցի պետք ա գնանք, այդ գյուղացու հիշատակին անհայտ կորած ա համարվում, ասում են։ Դե արդեն պարզ ա ամեն ինչ։ Լավ, հələ գնանք մի հատ եկեղեցի։ Էս աստե գյուղացիները ինձ թվում ա կտեղավորվեն, մի հատ երկրորդ հարկ գնանք։ Էս քեզ սենց։ Նայես էլ քեզ սենց։ Լավ, պարզ է ամեն ինչ։ Դե իջնենք արդեն։ Շատ լավ է։ Սա եկեղեցու վիճակը լավ է, ստե երևի տեր կանգնի, ստե գյուղացիները։ Դե լավ, դե։ Պարզ է ամեն ինչ։ Էս աստե ասում ա ապրել, բայց էդ ինչքան բոյով ա եղել, որ ստեղով անցել ա։ Բո էս չի աստու։ Հա, փաստորեն ստեղ ա եղել, երևի գույք մույք էլ տարել մարել են, չգիտեմ, բայց ասում են դե ապրել, բայց էս տեղաները չեն ապրում ոնց որ գյուղացիներ, հա։ Պարզ ա։ Լավ, դե ինչ ասած, մի քիչ հետո կհավաքվենք, բայց ժամ չասեց։ Չհասկացա, էս ի՞նչ ա, ժողովուրդ, տենում եք։ Էս ի՞նչ ա։ Չհասկացա, էս ի՞նչ ա։ Ժողովուրդ, տենում եք ընդե։ Նայեք, էս եկեղեցու տակ էս ինչ ա, էս ինչ բան ա։ Ստենց նայեք ինչ ա երևում։ Չհասկացանք։ Տեսաք, ժողովուրդ ջան, եկեղեցու տակ էդ ինչ էր երևում էդ ծաղկից։ Լավ, հələ գնանք լապատկից բերենք, տեսնենք ինչ ենք անում։ Չհասկացանք։ Էդ ինչ էր։ Չգիտեմ, բայց եկեղեցու տակ այսքան ժամանակ չեմ իմացել, որ սենց։ Չնայած հələ չգիտեմ ինչ ա, բայց ինչ որ բան ընդե կա։ Լավ, հələ ժողովուրդ ջան, գնանք լապատկեն բան բերենք, տեսնենք ընդե ինչ ա կատարվում։ Շատ տարօրինակ էր, բայց հաստե վերստակ բանման հանել եմ, ժողովուրդ ջան։ Սիրուն չէր, բայց հետո էլի կդնենք։ Դե գնանք, ժողովուրդ ջան։ Տեսաք էդ ինչ էր, էդ ինչ էր երևում ընդեից։ Ահան։ Այ, զզվել եմ արդեն ստեից թռնելուց, մի հատ նորմալ ճանապարհ չկա։ Լավ, հələ քանդենք ու մտնենք, տեսնենք ստե ինչ ա կատարվում։ Էս ինչ ա, չհասկացանք։ Աստե ինչ որ բան ա։ Էսի պիտի բացենք ու մտնենք, տենանք մեջը ինչ կա։ Բայց էս ոնց ա բացվում։ Ահան։ Չհասկացանք, էս ինչ տեղ ա։ Գյուղացի։ Էս խես դու վանդակների մեջ։ Սա արդեն մի տարի ա ես էս վանդակների մեջ եմ, ուղիղ մի տարի։ Մի հատ բոմժ ինձ առևանգել ա, ու արդեն մի տարի ա ես ստեղ եմ։ Փաստորեն այսօր որ գյուղացիները հավաքվել են, էդ քո համար են հավաքվել։ Հա, ես եմ կորել, շինարարություն եմ արել, բան, բան, երևի ասած կլեն, արդեն այսօր ուղիղ մի տարի լրանում ա, էդի նորմալ ոչ հաց ա տալի, ոչ բան, սպառնում ա, ասում ա, ստե հանք փորի, բան, բան, հանք եմ փորում, ընդ իզումրուդներով տանում իրան պիվա, միվա առում, ալկաշանում ա, տենց մի հատ բոմժ ա, այ այնտեղ ա, օգնի էլի, էլ չեմ դիմանում, արդեն էս վերջին շաբաթներից հաց չի տալ, էսի լրիվ գժվել ա, խնդրում եմ, էլի օգնի մի բան արա, փաստորեն տենց, հա։ Պարզ ա ամեն ինչ գյուղացի, բայց կիրկա չեմ բերել, չեմ կարող ստե քեզ ազատեմ։ Ստեղ ասում ես էդ բոմժը, հա, հələ մի հատ նայենք։ Հենա, հա, այնտեղ ա։ Ա, լավ չի տեսել, ընդ ինչ շշեր մշերա թափել։ Լավ գյուղացի, ես գնամ կիրկա բերեմ ու գամ քեզ ազատեմ։ Սաղա զգուշ։ Հա, չես սպասում։ Օ, էս ինչ կոտորվեց, էս գլուխս ոնց ա ցավում, էս ինչ եղավ։ Ինչ եղավ, էդի անասունը դուբինկով խփեց գլխուդ, ըստ ինձ է քեզի գցեց վանդակների մեջ ու հիմա դու գտնվում ես իմ մոտ։ Այ քո, բա ոնց պիտի փախնենք, էլ փրկող չի լինի գյուղացի։ Ու լավ, մոռացա ասել, դու իմ անունը որտեղից գիտես։ Դե էն վաղտ ես գյուղում եղել եմ, դու երևի խաբար չես եղել, էն վաղտ քաղաք ես եղել։ Բանը, քո անունը լսել եմ էլի կողքից մողքից, մենք իրար հետ այդքան չենք ծանոթ եղել։ Հետո այդ գիշեր ես կորա, այդ բոմժը եկավ ինձ գողացավ, Շահան գործենց էսի զումրուդները քանդել տվեց ու այտենց ես կորա։ Ու արդեն մի տարի էր գյուղացիներից չեն գտնում, էն է դու սուր աչքեր ունես, փաստորեն գտար այդ բանը ոնց են այդ գյուղացիներին դեբիլ են, որ այս մինչև հիմա այդ բանը չեն գտել։ Դե հա, դեբիլ են, բա ինչ են։ Լավ, գյուղացի, լսի հիմա, փրկող մեզի երևի կլինի։ Այդ ջիծելները հավաքվում են եկեղեցի, եթե մեր ձեները լսեն, ընդեից է բանը, ընդեից է բան է բացել, հողը փորել է, հաստատ որ ձեն հանենք, կգանք ազատ են էլի, բայց չգիտեմ։ Է, սավա, չգիտեմ։ Չգիտեմ, բայց իրանք երևի ուշ կգան եկեղեցի մի ժամ, բայց մեկա գալու են ազատ են երևի, հիմա այդ բոմժեն դե խմում մմում ա, չէ՞։ Ա, հիմա գիտակցությունը կորցրել ա, ինձ գիտակցությանը կարին գալիս դե տանակ մանակ հարում աշխատացնում բան մա պարզ ա ամեն ինչ։ Լավ, չգիտեմ, ժողովուրդ ջան, անպայման դրեք լայքեր ու բաժանորդագրվեք ալիքին, չգիտեմ, չենք անելու։ Հա, մոռացա, ասում եմ, այսօր ասել էր, որ ինքը ասել էր, որ մի տարին անցնի քեզի սպանելու եմ։ Այսօր ինձ սպանելու ա, եթե ինձ սպանի, կարող ա քեզ էլ սպանեն, էս որ զգույշ լինի, ասեց մի ժամ ինձ սպանելու եմ։ Պայման դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, որ ինչ որ մեկը գա փրկի, ես էլ ստենց չեմ կարող դիմանամ։ Գնանք, փրկենք գյուղացու, ես ամեն ինչ գիտեմ, գնանք այստեղ, այստեղ գնանք փրկենք գյուղացուն, նա այստեղ է, նա այստեղ է, ես ամեն ինչ լսել եմ, դե գնանք փրկենք, դե գնանք փրկենք, դե գնանք փրկենք։ Ես ամենաուժեղն եմ, ես ամենահզորն եմ, դե գնանք փրկենք։ Ահա, Ժողովուրդ, անպայման հենց հիմա դրեք լայքը, բաժանորդագրվեք ալիքին, հաշվում եմ 5-ը, եթե դրեք լայք ու բաժանորդագրվեք, հաստատ մեզ ազատող կլինի, չգիտեմ, անպայման հենց հիմա։ Ժողովուրդ ջան, հենց հիմա։ Ու չհասկացանք։ Էս գյուղի գոլեմն ա եկե։ Ջոն, չգիտեմ խոսում ես թե չէ, բայց ախպերական արագ ազատի։ Մերսի շատ, հիմա դե գնանք բոմժի հարցերը լուծելու։ Գնացինք։ Դու ես փաստորեն Դավայ գոլեմ այս սրա հարցերը լուծելու գնա։ Շնորհակալություն մեզ դիմելու համար։ Մենք արդեն այդ բոմժին բռնել ենք, արդեն ինքը գտնվում է բանտում, բռնակալության առևանգման համար ինքը դատապարտվելու է 30 տարի։ Լավ, դե մերսի շատ, ինչ որ դեպք եղավ անպայման զանգահարեք մեզ։ Լավ, մերսի շատ, պարոն ոստիկան։ Դե ժողովուրդ ջան, այսօր համար այսքանը, կհանդիպենք հաջորդ վիդեոներում։ Էս ով ա։ Ա, ինչ ես ուզում դու ինձանից։